Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, եթերում Արեմության Հայաստանը հեռուստատեսության լրերին հերթական թողարկումն է, Սրվա ծրագիրն է։ Western Armenia Musa Green 41-րդ համանայդույս եկալ Հարեմության Հայաստանը խոխեր Քվարազդատ Ղազանչյան, Տավուշա սահմանազատման ենթարկված շեներին ժողովրդը նյարդային վիճակումն ու վախումն, Armenian Weekly լրատվական կայքը ուշադրությունը Սևերալա Բիդասևրի դաշնագրի 104-ամյակը, դերսի մսոր, ադրբեջանական լրատվական են վախալն պատմական իրականությունից վերը, խնամքավ թակցվում ու կեղծվում իշխանությունների կողմից։ Մշտադիտարկվել է Սյունիքա մարզի հուշարձանների ամրակայման ու վերականգնման ընթացքը։ Western Armenia Musa Green 41-րդ համանայդույս եկալ, այս համարին շապիկին իրան նկարված է հայկական վանակատուն, վանակատուն առանձնանում է իրան առանձնահատուկ տեսքով ու բնավորությունը, այս ցեղատեսակը հայտնի օրյան սպիտակ մազածածկով ու տարբեր գույնի աշկերով, մինը կեպյուտա, մինը տեղի, մինել սաթագույնը, վանակատուն են հայտնի նաև իրան սիրալիրությամբ ու ակտիվությամբ, թեզը համարում տղան ճարալ մխելա հետաքրքիր նյութեր, այդ թվում զում հանդիպում նորված գիլիկի անկախության 104-րդ տարեդարձին հինչ կներ, եթե հայրի դեմ իրականացված ղազբանությունը իներվեջ, Արեմության Հայաստան աղթամար կղզին վարագավանքը, Արեմության Հայաստանը վանակատունեն գտնվում են անհետացման վտանգի տակի, արդահանից հետո բիդահայրենիք մտորումն է բնիկ ժողովուրդների համաշխարհային օր։ Ստի Բաքուն ճնջում է հայկական մշակույթը, Վենետիկա Ֆոսկարի համալսանի պրոֆեսորի հոդվածը, Արեմության Հայաստան վանաթագավորության ժամանակաշրջանի նմուշն են, ցուցադրվում են կարսահինագիտության ու ազգագրության թանգարանում, ամասյա պեղումներին վախտը հայտնաբերված ոսկրնեն, ենթադրաբար հայկականն Արևելյան Հայաստանը հայտնվել է հեղինակավոր Lonely Planet բարբերականում։ Western Armenia Musagri այս համարը կարդացողներ հնարավորություն ստանան ավելի խորը հասկանալի հայկական ժառանգության կարևորությունը ու այն վտանգներն վերսպառնում մեր մշակութային արժեքներին։ Սա կարևոր քայլա բիդե մեր պատմության ու ինքնության պահպանման ուղղությամբ հիշեցնելա, որ մեր մշակութային արմատներն կարևորն ոչ միայն անցյալի, այլև ապագային հերի։ Վարազդատ Ղազանչյանը պլաստիկ վիրաբուժության ասպարեզի թեզա հեղափոխականներն մինայել էր դիմային դեֆորմացիաների վերացման ու վնասվածքներից հետո դիմացնոտային համակարգի վերականգնման գործում բժշկական տեխնոլոգիաների թեզա ու հիմնարար կիրառության շնորհիվ ինքը իրան կյանքին վախտը մս ճանաչմանը արժանացալ ու մհենք հաճախ հիշվում է իբրև ոլորտի հիմնադիր առաջամարտիկներից մինը։ Փղճերավ Արեմեցյան Հայաստան Մոլեգ Նոհամիդյան ջարդերան Ղազանչյանը իբր թափախստական քեցալա միացյալ նահանգներ ինքը կրեցալա ընդունվե Հարվարդի ամնաբուժական շկոլը ու շուտով հայտնի դարձավ որպես տաղանդավոր դիմացնոտային վիրաբույժ։ Պերվի համաշխարհային կրվից ու Հարվարդի զորամասի կազմ ծառայելի տարիներին, սակայն վեր ուրանանու լայն տարածում աճարալ ռազմաճակատի հոսպիտալում 3000 դիմային վնասվածքների հաջող վերականգնմանը ետ ինքը հրճակում ա որպես Սարեմության ճակատի հրաշագործ։ Ուրան ջանքերի ու ծառայություններին հետի մեծ Բրիտանիայի Ջորջ Արքան Ղազանչյանին արժանացումը Սուրբ Միքայելի ու Սուրբ Գևորգի շքանշանին։ Առաջին համաշխարհային պատերազմի ավարտից հետո Ղազանչյանը ետատեռնում Հարվարդի համալսարան ուսումը բրծների ու բժշկի դիպլոմ ստանալավ, սկսում ա սեփական պրակտիկ կավարել պլաստիկ վիրաբուժության զարգացող ասպարեզմը։ Ինքը դառնում է Հարվարդի բժշկական շկոլին Պերվի պրոֆեսորը պլաստիկ վիրաբուժության գծավ, ուրանգործնության վախտը թեմայով տպագրվում է ավելի քան 150 գիտական հոդված։ Ղազանչյանը մխելա մրցանակն է ու կոչումն է ստացալ գործընկերներից մասնագիտական միություններից, այդ թվում պլաստիկ ու վերականգնողական վիրաբուժության ամերիկյան ընկերությունից։ Տավուշա մարզին հատվածական սահմանազատման ենթարկված շեներում միջազգային ճգնաժամային խումբը ուսումնասիրյալ ու եզրակացրալ մարդկանց կողքի նյարդային վիճակ ու վախերին առաջացալ խմբի հարավային Կովկասի հարցերապորձագետ Օլեյսի Ավարդանյանը ազատությանը ասալա։ Դեռ հարևան շեներում շտեղ առնչվալ չն սահմանազատման հետ մարդիկան հանգիստ են, ինչ այն ներքուց, ինչ այրան սպասվում ապագայում, հարցերը շատ են, պատասխանեն խրեք ասմա վերլուծաբանը։ Armenian Weekly լրատվական կայքը վերջերս կենտրոնացել է Սևրի դաշնագրին, ընդգծելով դրա պատմական նշանակությունը ու աննավարտ խոստումներ անկախ Հայաստանի հետի։ Հոդվածը կարևորում է 1919 թվականի ամերիկացի քաղաքական ու կրոնական առաջնորդների աջակցությունը ծովիստով Հայաստանի հետի։ Կայքը կոչանում արդիամերիկացին հիշել այս պարտավորությունը ու խորհել դաշնագրի շարունակական արդիականության մասին։ Անհրաժեշտ էր հայ ժողովուրդը հիշեցնել ներկայիս ամերիկայի նախագահին, ժողովրդին, եկեղեցիներին, նահանգապետներին ու համալսարաններին 1919 թվականի մարտին իրենց նախորդներին արդար պահանջն աջակցությունը միացյալ ազատ ու անկախ ծովիստով Հայաստանի գոյության հետի, ինչը ամերիկայի կրոնական նահանգային ու համալսարանական առաջատարների պահանջն էր։ 1919 թվականի նախագահ Վուդրո Վիլսոնի ուղված խնդրագիրը աջակցան ամերիկայի եկեղեցու 85 եպիսկոպոսն է, 40 հանգապետն ու 250 հեղինակավոր համալսարանների ղեկավարն է։ Խնդրագիրը ներառել է Իսրայելը, նաև Հայաստանը քարտեզը վերապատկերել Իսրայելի ծովիստով Հայաստան 133289 քառակուսի մղոն տարածքով։ Այս քարտեզի հիմնվածել է 19-րդ դարի կարևոր
դիվանագիտական որոշումների Իրան վերահաստատելիս են ներկայիս Թուրքիայի օկուպացված Արևմտյան Հայաստանի սահմանեն։ Խնդրագրքի նախաբանը ուղղված նախագահ Վուդրո Վիլսոնին կոչ անում Իրան կիրառել ուրանազդեցությունը ապահովելի անկախ Հայաստանի ստեղծումը վերը ներառումը։ Հայկական 6 վիլայետներ՝ Կիլիկիան ու Տրաբիզոնի ծովեզերային շրջանը, Մինգել, ռուսական ու պարսկական Հայաստանի տարածքներ։ Հայաստան անկախության հետ ստեղծված Ամերիկայի հանձնախումբը նախագահը Ջեյմս Ջերալդն է։ Խնդրագրի Պերվին Էջնա մարտի 1919 թվականի Ամերիկայի հանձնախումբը Ջեյմս Ջերալդ ղեկավարությամբ նախագահ Վուդրո Վիլսոնին դիմալապահանջել ազատ անկախ ու ծովիստով Հայաստանի ստեղծում։ Սրահիման Երանարիմության Հայաստանը 1920 թվականի հունվարի 19-ին ճանաչվել է դեֆակտո անկախ դաշնակից ու ասոցացված դերությունների խորհրդի կողմից։ Դերսիմը պատմականորեն իլալ Արևմտյան Հայաստանը տարածքում մինչև 1915 թվականի հայերի դեմ իրականացված ցեղասպանություն տարածաշրջան իլալ հայկական բնակության կենտրոնները մինը յուրան հայկական եկեղեցիները մշակութային ժառանգությամբ։ Հայկական պատմությունն ու մշակութային ժառանգությունը հալամզգալի դեր ունին Դերսիմում, չնայած 20-րդ դարասկզբի ողբերգական իրադարձություններին վերհանգեցրան տեղաբնիկ հայերի մեծ մասի ոչնչացմանն ու արտաքսմանը։ Սոր Դերսիմ հիմնականում ապրում են հայեր ու ալևի քրդեր, վերպայքարում են նրանց իրավունքների ու մշակութային ժառանգության պահպանման հետ։ Սոր Դերսիմը հայերը մեծ մասամբ թաքնված կամ փոխակերպված են, բայց վերջին տարիներին աճել է հետաքրքրությունը իրենց պատմական ժառանգության վերականգնման ու պահպանման հարցում։ Վերջին շրջանում Դերսիմի ալևի քրդերի կողքին որոշ ընտանիքներ սկսել են վերականգնելու իրենց հայկական ինքնությունը, վերանորոգելով հայկական եկեղեցիներն ամասնակցելով կրոնական առողություններին։ Չնայած համայնքը շատ քուչ իր բախման ազգալի մարտահրավերների, հայկական մշակութային ժառանգության նկատմամբ հետաքրքրությունը վերսկսվել է։ Դերսիմը հալամգրում է իրան պատմական վերքերը, ու հայ ժողովուրդը շարունակում է պայքարել իրան պատմության ճանաչման ու իրավունքներին հետի։ Ադրբեջանական մամուլու մի քանի օր հինչա շրջան արվումաթայի փր Ռուբեն Վարդանյանի Ստեփանակերտա գրասենյակում հայտնաբերվել է հայկական ճարտարապետություն ուսումնասիրող հիմնադրամի 2012 թվականին հրատարակված Նախիջևան ատլասը։ Ըստ ադրբեջանական մամուլի նշված քարտեզագիրի հիմնովին կեղծարարությունը ադրբեջանա նկատմամբ տարածքային հավակնություն։ Ի պատասխան շրջան արվող կեղծ քարոշցության հայկական ճարտարապետություն ուսումնասիրող հիմնադրամի վարչությունը հայտարարում ավեր քարտեզագրքում արկա սախ պատմական քարտեզներ բնօրինակն էին, իսկ հեղինակի կողմից ստեղծվածն են օնի համապատասխան հիմքեր։ Հարկնքամարում նաև նշենք, վեր հոշարձանների քարտեզներն պատրաստվան ակադեմիական բարեխղճությամբ շտեղտրվալն ոչ միայն հայկական, այլ նաև մահմեդական հոշարձան է։ Կարծում ենք, վեր ադրբեջանական լրատվամիջոցներին վախը ցրալ պատմական իրականությունը վերը տարիներ շարունակ խանամքով թաքցվում ու կեղծվում է ադրբեջանի իշխանությունների կողմից, ինչպես նաև այն, որ քարտեզում արկա քրիստոնեական հոշարձանների մասին փաստագրված տեղեկությունն են լրիվ բացահայտում ադրբեջանի կողմից իրականացված պետական վանդալիզմը, վերի արդյունքում հնցած տասնամյակների ընթացքում իսպար ոչնչացվել են երկրամասի հայկական կրոնական կառույցներ, ինչպես նաև գերեզմանական հուշարձան են էթվում հին ջուղայի աշխարհահռչակ գերեզմանոցը։ Արևելյան Հայաստանակրթության, գիտության, մշակութային սպորտի նախարարության ու պատմամշակութային արգելոց թանգարանների ու պատմական միջավայրի պահպանության ծառայություն ՊՕԱԿ-ի աշխատակիցներն Քեցալան Սյունիքան մարտահրավերների ամրակայման, նորոգման ու վերականգնման ընթացքնա խնդիրները տեղում քննարկելի հետի։ ԿԳՄՍ-ից տեղեկացնում են վեր Վաղատին Շենին Ողոտ Նավանք վանական համալիրում Սյունիաս թեմի առաջնորդի ու Գորիսի տարածաշրջանի հոգևոր հովին հետ քննարկվան համալիրի վնասված ծածկասալերի տարածքի բարեկարգման ու այլ հարցեր, որը տան գյուղում գտնվող Հալամ 5-րդ դարում հիշատակվող որոտնաբերդում անդրադարձ է կատարվել հնարավոր պեղումներին՝ Բիդաբերդ մոտեցման ճանապարհին ու այլ խնդիրներին։ Քննարկվել է նաև վերջինիս հարակից տարածքում գտնվող Մելիք Թանգու կամրջի վնասված հատվածների վերականգնման անհրաժեշտությունը։ Աղիտուշենի կոթողի տարածքում անդրադարձ է կատարվել հուշարձանի բարենպաստ տեսողական անկալումը խաթարող գազի խողովակների ու կարուսների հնարավոր հեռացման խնդիրներին ու տարածքի բարեկարգմանը։ Սիրելի հայրենակիցներ, սորվայտ այսքան ենք նախատեսալ, շնորհակալություն շադրության հետ, պնդկացիք։